Ավելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, ոչ իշխանական ուժերի եռյակը նախաձեռնել է համազգային հանրահավաք հոկտեմբերի 10-ին Ազատության հրապարակում։ Ինչպես գիտեք նաև, Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրերում տեղի են ունենում հանրահավաքներ, մարդկանց հետ հանդիպումներ, քննարկվում են այն 12 կետերը և սահմանադրության փոփոխությունների այն հարցերը, որոնք այսօր հուզում են ամբողջ հասարակությանը։ Դուք նաև տեսնում եք, որ ամբողջ իշխանական լծակները, վարչական ռեսուրսները կիրառվում են այդ մարդկանց հանրահավաքները խոչընդոտելու ուղղությամբ։ Սա գաղտնիք չէ, և խոսել ամեն անգամ դրա մասին կամ քննադատել արդեն իսկ դառնում է ավելորդ, որովհետև բնական է, որ իշխանությունը ամեն ինչ պետք է անի ցույց տալու համար, որ նման խնդիր չկա։ Դա իշխանության խնդիրն է։ Բայց ես ուզում եմ կոչս ուղղեմ այն քաղաքացիներին, ովքեր այսօր դիտում են, լսում են, հետևում են և կարդում են մեզ։ Մեր հիմնական թշնամին դա անտարբերությունն է։ Մեր հիմնական թշնամին կանգնած է մեր կողքին, որովհետև այն անտարբեր մարդիկ, ովքեր չեն իմանում ինչ է, ոնց է, ինչ պետք է անել, իրենք չեն էլ մասնակցում այս ամեն ինչին, բայց շատ մարդիկ, անտարբեր լինելով հանդերձ, փորձում են խոչընդոտել դրական փոփոխություններին, դրական պրոցեսներին, որը իր հետ բերում է եռյակը, որը իր հետ բերում է այն առողջ քաղաքական ուժը, որը կարող է իրականում փոխել Հայաստանի իրավիճակը։ Թարմ օրինակ ասելով ընդամենը, երեք մի շարք տոնավաճառի այդ բողոքող սեփականատերերի հանդեպ տեղի ունեցել որոշակի քայլեր, որոնք չեմ ուզում բարձրակոչ ինչ-որ բաներ ասել, բայց տհաճ երևույթներ, մարդկանց կանչում են ոստիկանության բաժանմունքներ, մարդկանցից ճշտումներ են անում։ Եթե մենք ապրում ենք 37 թվականում, ապա պետք է դրա մասին բաց խոսել։ Իսկ եթե մենք ապրում ենք ժողովրդավարական պետությունում, ուրեմն ինչի են նման բաներ տեղի ունենում։ Ինչի համար են մարդկանց կանչում, հարցնում, ինչի եք մասնակցում միտինգի, ինչի եք բողոքում։ Եթե օրենքներ եք ընդունել, որ ժողովրդի տվյալ հատվածը չի կարողանում ապրել և իր հացը վաստակել, ուրեմն բարի եղեք, ձեր ռեպրեսիաները այսօր մի իրականացրեք, որովհետև դա ընդամենը մարդկանց սահմանադրության իրենց իրավունքի իրացումն է և ոչ այլ ինչ։ Կոչս ուղում եմ բոլոր մարդկանց, ովքեր որ ցանկություն ունեն տեսնել փոփոխություններ։ Եկեք հոկտեմբերի 10-ին Երևան, եկեք մասնակցեք, ձեր ձայնը բարձացրեք, ասեք, որ չեք ուզում այլևս այսպես ապրել։ Եվ իրականում, եթե դուք մասնակցեք, մեր հետ միասին մենք կարողանանք բերել փոփոխության մեր երկիրը։ Այո, մարդիկ կան, որոնք պետք է հրաժարական տան։ Եվ դա ամբողջ